Ուրելիքչի մինա դաղապեկ սիրլում արմոնիտրիս գանումաբաշի, տրադիցուլատ աճարիս տելեկացիան մի իղեպս մոնացելովաս կանխիլովեպշի, մոսմենեպշի, պարալուլատ չույն ծինացելիդան մոգոլեպուլի շետանխմեպուլի վարդունդաց արմոադգինոտ շուալ է դեպշի խուալ չույնի ռեգիոնի, չույնի ռեգիոնիս պոտենցիալի, ռոգործ սայնվեստիցիոր, արձևը տուրիզմիս մի մարդուլ է բանումդա ծամովցիոտը դա գավացնոտ ուպրու ախլոս սխան ռեգիոն էպիս ծանումատ գլեպս, չյենի ռեգիոնի, չյենի ռեգիոնիս կվեխնիս պոտենցիալի դա չյենի ռեգիոնիս մաչորից, կվեխնի բարգործ կուլտուրուլի, ասեղ տուրիզմիս մի մարդուլ է բա, ասեղ սայնվեստիո մի մարդուլ է բա, դա ես խողապերու պիկրոպրոմ սամովանու ծաղատգիպա չյենի կվեխնիս դա կանսակութրեմի տաճարիս ռեգիոնիս պոպուլարիզացիաս, ռոգործ ինվեստիցիևիս մոզիդուաս, իմ կվեխնը բիդան ինտերես, ռոմլենց մոնացելով են կոնգրեսը դա, պիկրոպրոմ սամովանուտ ես կիտև գաղգձել դեպատա, չույն ամխրիվ առայերդ խոնիզիևաս դավգել